Մասնագիտությունը լրագրողը շարունակում է փնտրել, գտնել եւ ձեզ ներկայացնել հետաքրքիր դեմքեր, դեպքեր ու պատմություններ։ Նոյեմբերի 29-ը նշվում է որպես հայկական հեռուստատեսության ծննդյան օր։ Հենց այսօր է հեռուստացույցը սկսեց խոսել նաև հայերեն լեզվով։ 6.5 տասնամյակի ընթացքում հեռուստատեսությունը բազմաթիվ փոփոխություններ է ունեցել եւ շարունակում է զարգանալ։ Այս անգամ մեր նկարահանող խումբը որոշեց խոսել ոչ թե հեռուստատեսության անցյալի, այլ ապագայի մասին եւ նաեւ անդրադառնալ այն մարտահրավերներին, որ 21-րդ դարը դնում է ոլորտի առջև։ Համացանցի դարում խոսող արկղը ինչպես պետք է գրավի մարդկանց ուշադրությունը եւ ստիպի մի կողմ դնել համակարգիչը։ Երևանն է խոսում։ Երևանն է խոսում։ Հայկական հեռուստաընկերության ստեղծման տոնի կապակցությամբ մասնագիտությունը լրագրողը անդրադարձել է հեռուստատեսության զարգացման հեռանկարին։ Արտակ Հերիքյանն անցել է հեռուստատեսության ժամանակաշրջանների փուլերով։ Արդյոք մեծ են դրանց միջև եղած տարբերությունները։ Իմ սերնդակիցները, երբ որ եկան հեռուստատեսություն, իրենք եկան հենց նորարարություններով։ Այսօրվա հեռուստատեսությունն այլևս չի մրցում համացանցի հետ։ Այս երկու հարթակները գտել են համագործակցության բանաձևը։ Ժամանակները փոխվում են եւ ժամանակների փոփոխությանը սուգընթաց անհրաժեշտ է համաչափ քայլել։ Իսկ համացանցային մեդիա հարթակները յուրացնում են հեռուստատեսության գլխավոր առավելությունը։ Այսօր ընթերցողին գրավելու եղանակներից մեկը տեսանյութերն են։ Միանշանակ շահում են, որովհետև կադրում կա եւ պատկեր եւ ձայն։ Թողարկում, որը կհետաքրքրի հեռուստացույց նայողներին ու դրանից հրաժարվածներին։ Հարմար հեռուստատեսություն։ Ռադիոյի ստեղծումից հետո մարտիկ խոսում էին, որ թերթեր շուտով չեն տպագրվի, բայց այդպես չեղավ։ Հետո եկավ հեռուստատեսությունը ու մարտիկ կանխատեսում էին ռադիոյի վաղճանը, բայց այդպես էլ չեղավ։ Համացանցի ինհայտ գալուն զուգահեռ մարտիկ սկսեցին խոսել հեռուստատեսության դարաշրջանի ավարտի մասին։ Համացանցային դարը իհարկե իր պահանջներն ունի եւ ինտերնետի դեմ պայքարել է իսկապես դժվար է։ Հենց այդ պատճառով էլ հեռուստատեսությունը հասկացավ, որ համացանցի հետ պետք է ոչ թե մրցակցել, այլ նրա հետ համագործակցության պայմանագիր կնքել։ Այսօր հեռուստատեսությունը փորձում է ինտերնետի բոլոր առավելությունները օգտագործել իշահիրեն։ Համացանցի տեմպը արդեն վաղուց փոխել է հեռուստատեսային մի շարք չափանիշներ։ Այսօրվա մասնագետները պետք է ավելի արագ աշխատեն։ Նոր իրավիճակը նոր պայմաններ է թելադրում եւ հետեւաբար ոլորտի որոշ մասնագետներ արդեն դուրս են մնացել այստեղից, իսկ մյուսները հակառակը դարձել են եղանակ թելադրող։ Լրատվական ձևաչափում այսօր լրագրողը պետք է կարողանա աշխատել նաև որպես օպերատոր, մոնտաժող, թողարկող ինժեներ։ Բացի այդ, համապատասխան բոլոր սարքավորումները պետք է կարողանա տեղավորել մեկ ուսապարկի մեջ եւ հետո արդեն ինտերնետը օգտագործի տեղեկատվությունը հեռուստադիտողին արագ հասցնելու համար։ Հեռուստատեսության գլխավոր առավելությունը արդեն վաղուց միայն իրենը չէ։ Այսօր նույնիսկ ամենապահպանողական ռադիոն օգտվում է ցուցադրման հնարավորությունից։ Պատմությունները տեսաշարով ներկայացնելու հնարավորությունը փորձում են օգտագործել ավանդական մեդիայի բոլոր ճյուղերը։ Հենց այդ պատճառով էլ ռադիոկայաններն ու տեղեկատվական օնլայն հարթակները այսօր օրորի ուժեղացնում են իրենց վիդեո ռեսուրսները։ Մյուս կողմից, հակառակը, երբ հեռուստատեսությունը անցում է կատարել ավանդական եթերից օնլայն հեռարձակման, այսօր դեռ քիչ է հանդիպում։ Ինչպիսին կլինի հեռուստատեսության ապագան, ցույց կտա ժամանակը, բայց մի բան հստակ է, 21-րդ դարի տեղեկատվական աղբյուրների բազմազանության մեջ չխճճվելու համար հեռուստաընկերությունները նախ պետք է հենվեն անցյալի հարուժարանգության վրա եւ հետո միայն քայլ առաջ կատարեն դեպի հեռուստատեսության ապագայի աշխարհ։ Հենց դրա համար էլ արխիվը թվայնացնելը եւ ամբողջականացնելը այսօր հեռուստաընկերությունների համար կարեւորագույն քայլերից մեկն է։ Մյուս մարտահրավերը, որ 21-րդ դարը դնում է հեռուստատեսության առջև, հետաքրքիր քիչ լինելն է բովանդակության շնորհիվ։ Այսօրվա հեռուստադիտողը արդեն վաղուց կախված չէ մեկ հեռուստաալիքի բովանդակությունից։ Նա կարող է ստեղծել սեփական եթերացանց այնտեղ ներգրավելով միայն սիրելի հաղորդումներն ու ֆիլմերը։ Հետևաբար, եթե հեռուստաալիքը չունենա հետաքրքիր հաղորդումներ, ապա հեշտությամբ դուրս կմնա մրցակցությունից։ Հենց հիմա մեր եթերում TV-ի անցյալն ու ներկան կապող օղակն է։ Արտակ Հերիքյանը առաջին անգամ հանրային հեռուստաընկերությունում հայտնվեց 90-ականների վերջին։ Այդ տարիներին հեռուստատեսության աշխարհ մտնելը, ավակ սերնդի գնահատող հայացքին արժանանալը եւ անում ստեղծելը ռիսկի եւ աշխատասիրության հարցեր։ 90-ականներին լրատվության ժանրը ենթադրում էր հետևել փորձառուների սահմանած հեռուստատեսային լեզվին եւ ձևին։ Այսօր Հերիքյանը աշխատում է մի ժամանակաշրջանում, երբ նորարար լինելը ռիսկային չէ, իսկ նորագույն տեխնոլոգիաները այնքան են զարգացել, որ տեղեկ
հաջողությունը հաղորդելու համար այլևս պարտադիր չէ դեպքի վայրից հասնել հեռուստատեսության տաղավար։ Կարելի է ռեպորտաժը տեղում մոնտաժել և տեսազանգի միջոցով ուղիղ եթեր միանալ։ Երկու ժամանակաշրջաններում աշխատած լրագրողը համեմատություն է անցկացնում և ստեղծում է իդեալական Իմ սերնդակիցները, երբ որ եկան հեռուստատեսություն, իրենք եկան հենց նորարարություններով։ Խորհրդային ժամանակներում կար հաղորդավարի մասնագիտություն, որը ընթերցում էր սցենարիստների խմբի կամ խմբագիրների մշակած, հղկած, այսպես ստերիլ, մաքրած տեքստերը։ Իսկ մենք, երբ որ եկանք հեռուստատեսություն, մեր նպատակն էր ցույց տալ, որ նորությունների մարդը, նորությունների հաղորդավարը պարզապես խոսող գլուխ չէ, այլ լրագրող է, որը մշակել է իր տեքստերը, որը օրվա ընթացքում հետևել է լրատվական ռիթմին, ընտրել է փաստերը, ընտրել է ռեպորտաժները և դրանք ինքն է ներկայացնում։ Անշուշտ նորագույն տեխնոլոգիաները շատ են հեշտացրել լուրերի մարդկանց գործը և հրաշալի է աշխատել հենց այսօրվա տեխնիկայով, այսօրվա տեխնոլոգիաների հնարավորությունները ամբողջությամբ օգտագործելով։ Լուրը ինչ է, հա, լուրը պետք է լինի կարևոր, հետաքրքիր, հրատապ։ Հրատապության իմաստով հիմա անշուշտ շատ ավելի լավ է։ Եթե հրատապ հաղորդում ես կարևոր մի բան, արդեն լավ է։ Պարզապես հետաքրքիր դարձնելու համար հիմա շատ ավելի քիչ ժամանակ ես ունենում, բայց այդտեղ էլ արդեն գալիս են լրագրողների որակները, որը կարող է 1-2-3 րոպեում կարողանալ ավելի հետաքրքիր ներկայացնել դեպքի վայրից, քան մեկ ուրիշը, հա։ Այսպիսի կարծիք, որ ըստ էության հեռուստատեսության մարդուն միևնույն է իր հաղորդումը, որը որ միևնույն ժամանակ հեռարձակվում է հեռուստատեսությամբ, կլինի օնլայն հարթակում, չի լինի, այսինքն որպես այդպիսին հեռուստատեսության դեպի օնլայն հարթակ հասանելիությունը միևնույն է այն մարդու, որը էկրանի առաջ է աշխատում։ Դա իսկապես այդպես է, թե դուք որպես հեռուստատեսության մարդ ձեզ վրա նաև զգում եք, թե որքանով է կարևոր այսօր հեռուստատեսության հասանելի լինելը նաև օնլայն հարթակներում։ Ինձ համար միևնույնը չէ, որովհետև մենք մեր արտադրանքը տարածում ենք համացանցում և ուշադիր հետևում ենք։ Իսկ հիմա եթերից անմիջապես հետո մեր ռեպորտաժները, մեր ամբողջական հաղորդումները հայտնվում են համացանցում, մեր լսարանը մեզ հետ քննարկում է դրանց բովանդակությունը, շատ արձագանքներ ենք ստանում, որոնք մեզ օգնում են ավելի ճիշտ կազմակերպել մեր հետագա գործերը։ Հեռուստատեսությունը ինտերնետի վերելքի տարիների ընթացքում հասկացավ, որ մեկուսանալ այս հարթակից ուղղակի հնարավոր չէ։ Այսօրվա ժամանակակից հեռուստատեսությունը կիսատ կլինի, եթե չունենա սեփական կայքը, օնլայն հեռարձակումը եւ այլն։ Հայկական TV-ին բացառություն չէ։ Եթե հեռուստացույցի առջև չեք, ապա օնլայն հարթակում կարող եք գտնել այն, ինչ կա այսօր հանրայինի եթերում։ Իսկ հաղորդումները հեռարձակումից անմիջապես հետո հայտնվում են օնլայն դիրույթում, քանի որ այսօրվա հեռուստադիտողը պատրաստ է բաց թողնել հեռուստացույցով սիրելի հաղորդման ժամը, համոզված լինելով, որ հետո այն կկարողանա գտնել օնլայն դիրույթում։ Մենք պետք է աշխատենք, որ կայքը լինի գրավիչ, օգտագործման լինի հարմար, հասանելի ցանկացած տիպի հանդիսատեսի համար, այսինքն ցանկացած տարիքի, ցանկացած կրթական մակարդակի։ Մենք պետք է հաշվի առնենք, որ ժողովրդի մի մասը կարող է չհասցնի, ասենք, հեռարձակման ընթացքում ծրագրերը դիտել,
Դրա համար կակայքը, որտեղից կարելի է արդեն այդ ծրագրերը դիտել, կարելի է գտնել հին հեռարձակումներ, ընդհանրապես ինտերնետը այդ հնարավորությունը տալիս է մշտականություն ապահովել հաղորդումների, որը սովորական եթերը մինչև ինտերնետը չունեին։ Բաժանում ենք ամեն ինչ ըստ բաժինների, հաղորդումները, անոնսները, չգիտեմ, մենք ունենք ուղիղ հեռարձակման օրինակի համար առանձին կոճակ, որտեղ որ մենք շատ մեծ հանդիսատեսների ոնց որ ավելացում ենք ունենում, օրինակի համար հատուկ միջոցառումների հեռարձակման ժամանակ, դա լինի ֆուտբոլի հեռարձակում, Եվրատեսիլ, այլ միջոցառումներ, ինչը ցույց է տալիս, որ մենք ունենք հանդիսատեսների մի մաս, որը գերադասում է արդեն հեռուստատեսությունից անցնել ինտերնետային դիտման։ Արդյոք on-line կայքի կոնտենտը որևէ կերպ տարբերվում է նրանից, ինչ մենք ունենք եթերում։ Ընդհանրապես պետք է հաշվի առնենք, որ տրամաբանությունը on-line դիտման տարբերվում է հեռուստացույցով կամ ուրիշ ինչ-որ տարբերակով դիտելու պայմաններից, այսինքն մարդիկ դիտում են շատ ավելի կարճ տևողությամբ, օրինակի համար վիդեոներ, կամ կարող են մասնատել ու իրենց ժամանակին դիտել ամեն ինչ։ Հիմնականում մենք կայքերում աշխատում ենք գրավիչ, հետաքրքրող կոնտենտ տնել, մենք շուտով հավելյալ հաղորդումներ ենք ունենալու, բազմաթիվ պլաններ կան, էքսկլյուզիվ միայն megtv.am-ով նախատեսվող հաղորդումների, որոնք միայն կհեռարձակվեն ինտերնետային տարբերակով։ Արդյոք հնարավոր է այսօր ունենալ ստացված հեռուստաալիք, դիտվող հեռուստաալիք, որը որ ներկայացված չլինի on-line հարթակում, այսպիսի բան 21-րդ դարում պատկերացնել հնարավոր է։ Մեծ դժվարությամբ ես չեմ կարծում, որ հեշտ է պատկերացնել իրական հակառակը, ալիք, որը միայն ինտերնետային ներկայություն ունի ու հեռարձակման ներկայություն ունի, որովհետև ժամանակները փոխվում են ու մենք էլ պետք է սովորենք փոխվել ժամանակների հետ։ Հեռուստատեսության ոսկե դարը ռադիոյի ճգնաժամի մասին խոսակցությունների առիթ տվեց, սակայն ռադիոյի հեռանկարի հարցում հոռետեսական կարծիք ունեցողները սխալվեցին, ռադիոն անալոգային հեռարձակումից անցավ թվայինի և ինտերնետայինի։ Հայաստանում վերջին շրջանում շատ ռադիոկայաններ և նաև on-line հարթակներ սկսեցին տեղեկատվությունը փոխանցելու, նաև վիզուալ հնարավորությունները օգտագործել։ Արդյոք սա պայմանավորված է նրանով, որ հայ իրականության մեջ կադրը շարունակում է մնալ տեղեկատվություն ստանալու դոմինանտ աղբյուրը մարդկանց համար, թե պարզապես 21-րդ դարում տարբեր գործիքները միքսելը լրատվամիջոցի գոյատևման գլխավոր պայմաններից է։ Կադրը միանշանակ շահում է, որովհետև կադրում կա և պատկեր, և ձայն, իսկ ռադիոն միայն ձայնը։ Բայց արի ուտես, որ ռադիոն, ես չեմ համաձայնում, որ նրանով, որ ռադիոն կադրը շահում է նրանով, որ ինքը ունի և ձայն, և պատկեր, բայց ռադիոն իր ձայնով և իր, եթե պրոֆեսիոնալ է միկրոֆոնի մոտ նստած մարդ, ինքը ոչ մի բանով չի զիջում, իր ունկը դիրը ունի, ինքը կարում է պահի իր աուդիտորիան իր մոտ։ Հիմա մեդիա հարթակը բոլոր ինչ կապված է մեդիա հետ, ամեն ինչը գնում է դեպի ինտերնետ, թե հեռուստատեսությունը, թե ռադիոն, ու եթե ուզում ես դու մրցակցությանը դիմանես, դու էլ պետք է ուզես չուզես գնաս վիզուալին։ Դա առաջին է, երկրորդն է կարծում եմ, որտեվ հա մեր ունկնդրողը, որը նաև մեզ ունկնդրում է ինտերնետով, իրան ավելի հետաքրքիր է տեսնել ինչ է կատարում մեր ստուդիայում և հաղորդավարներին։ Կարևոր է այսօր գործիքները միքսելը ըստ ձեզ, թե յուրաքանչյուր այսպես հարթակ, հեռուստատեսությունը, ռադիոն, on-line լրատվամիջոցները պետք է իրենց պրոֆիլը իրականացնեն և իրենց ուղղությամբ միայն աշխատեն։ Պարտադիր է, որ մենք բոլոր հարթակներում լինենք, որտեղ ուղղակի կզիջենք, կոնկուրենցիան չենք դիմանա, դա շատ կարևոր է, ու հեռուստաընկերություններ, հեռուստատեսությունն էլ ուշ թե շուտ ինքն էլ ազիջելու ինտերնետին, դա իմ կարծիքն է, ու ինչ-որ մի հատ միասնական հարթակ է ձևավորելու մոտ ապագայում, որ ամեն ինչը լինի
ինտերնետում հերոսացույցը լինի, բայց ինքը ինտերնետի շնորհիվ աշխատի։ Մենք լինելով ռադիո, որը հեռարձակվում է ավանդական ձևով, մենք նաև ինտերնետում կանք մեր կայքում on-line, մեր հավելվածում կանք on-line, ու կանք նաև հայկական ինտերնետ պրովայդեր ընկերությունը, որը մեզ նաև հեռուստատեսության շնորհիվ on-line մեզ հեռարձակում է։ Այսինքն մենք հեռուստատեսությունում էլ կանք որպես ռադիո, եւ որպես ռադիո, որը իրեն ներկայացնում է նաև պատկերով։ Վերջին շրջանում սոցցանցերը այնքան են զարգացել, որ լրատվական ծառայություններին նույն շատ դժվար է հասնել դրանց հետևից, այսինքն որևէ իրադարձություն է տեղի ունենում եւ կայծակնային արագությամբ այս իրադարձությունը տարածվում է սոցիալական ցանցի միջոցով եւ միջև լրատվության ժամն է գալիս, մարդիկ ըստ էության ամեն ինչի մասին տեղյակ են լինում։ Ըստ ձեզ կգա արդյոք մի ժամանակաշրջան, երբ որ այդ տարածումը այնքան արագ կլինի եւ այնքան massայական կլինի, որ ամեն ինչ արդեն հասանելի կլինի սոցիալական ցանցի միջոցով։ Լուր մատուցելու երկու ձև կա։ Մեկը տենց արագ, ասում ես, որ ինչ-որ միտեղ դիվան է եղել, մյուսը որ պատրաստվում ես էքսպերտերի հետ զրուցում, մնում ես տեղում ինչ-որ վիդեո ֆոտոնկարանում, ես անում ավելի ծավալուն ռեպորտաժ ես սարքում, հանրությանը ավելի ծավալուն ինֆորմացիա ես այդ լուրի մասին մատուցում։ Այսինքն արագ դանել հնարավոր չի ֆիզիկապես։ Իսկ գրագետ ավելի լուր լսող մարդը, որ ուզում է մեզանից լուր լսի, մեր աուդիտորիան, ինքը սպասում է նրան, որ մենք ավելի ծավալուն տանք այդ թեման, ոչ թե ասենք սենց բան ա եղել ու վերջ։ Պրոֆեսիոնալ լրատվական ծառայությունները ավելի խորն են ուսումնասիրում հարցը, դրա համար ես չեմ համարում, որ դա կոնկուրենցիայի հարց է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ որքան թափ են առնում էլեկտրոնային կայքերն ու դրանց աուդիո-վիդեո ռեսուրսները, այնքան ավելի թուլանում են հեռուստատեսության դիրքերը, բայց դա միայն առաջին հայացքից, որովհետև այսօր ամենահզոր հարթակներից մեկը համացանցի սոցիալական տիրույթի հարթակը նույնպես օգտագործվում է հեռուստատեսության կողմից։ Դեռ տարիներ առաջ գոյություն ուներ SMM մասնագետի աշխատանքը, հետո երբ այդպիսի մասնագիտության կարիքը առաջացավ, շատերը այն ոչ մի կերպ չէին կապում հեռուստատեսության հետ։ Այսօրվա հանրայինը ունի սեփական SMM մասնագետներին, որովհետև ժամանակակից հեռուստատեսության ճիշտ գովազդն ու on-line image-ի ստեղծումը առանց նրանց դժվար է պատկերացնել։ Հայ հեռուստադիտողը, հանրային հեռուստադիտողը ավելի շատ ակտիվ է Facebook-ում, այնուհետև Instagram-ում եւ երրորդ տեղում Twitter-ն է։ Ես մասնագիտությամբ լրագրող եմ եւ չեմ մտածում, որ պետք է զբաղվեմ սոցիալական մարքեթինգով։ Այդպես ստացվեց ուղղակի կյանքի բերումով եւ կարծում եմ ցանկացած ընկերությանը, ով որ փորձում է առաջ տանել իր արտադրանքը, իր product-ը, իր հաղորդումը, իր արտադրած կոնֆետը, կապ չունի, իրեն որպես գործիք պետք է սոցիալական ցանցերը, կայքն ու իր սոցիալական ցանցերը որպես գործիք առաջխաղացման համար նախ եւ առաջ, եւ հանրային հեռուստաընկերությունը բացառություն չի, եւ հանրայինը կարծում եմ իր կոչմանը հավատարիմ մնալով նաեւ այս դեպքում է հանրային, որովհետեւ մենք ամենա user friendly հեռուստալիքն ենք, այդ առումով կարելի է ասել, թարգմանաբար ինտերնետ օգտատիրոջ հետ ամենաանկերասերն ենք, որովհետև մենք ներկայացված ենք գրեթե բոլոր հայտնի հարթակներում, բացի մեր կայքից, որը դեռ երկլեզու է, շուտով երալեզու կլինի, նաև մենք ներկայացված ենք Հայաստանում ամենապոպուլյար սոց հարթակներում, Instagram, Twitter, Facebook, LinkedIn, ամենուր մենք ակտիվ ենք, ամենուր պատասխանում ենք հեռուստալիտողների հարցերին։ Սոցիալական կայքերն ու հեռուստատեսությունը, այսինքն երկու ընդհանրապես տարբեր կոնտենտ ունեցող հարթակներ են, այնուամենայնիվ գտնում են ընդհանուր ինչ-որ կետեր, ինչպես է տեղի ունենում այս համագործակցությունը։ Կարծում եմ բնականաբար ինձ հետ շատերը կհամաձայնեն, որ տարբեր են հեռուստադիտողները, մի թիրախային խումբ է ինտերնետ դիտողները, ինտերնետում մեզ դիտողները, YouTube-ում եւ մեր կայքում բոլորովին այլ, բայց ընդհանուր հաշվով դրանք նույն մարդիկ են, որոնք մի օր դառնալու են այն բոլորը, այն ընդհանուր 3 միլիոն կամ 10 միլիոն հայերը, ովքեր որ դիտելու են մեզ։ Մենք ուղղակի փորձում ենք հեռուստաեթերից բերել ինտերնետ, ինտերնետից բերել հեռուստաեթեր։ Իսկ դա հնարավոր է ինտերնետից բերել օրինակ հեռուստաեթեր։ Իհարկե հնարավոր է, հենց մեր գործին անունն է, գործի նպատակը դա է, որ ինտերնետը որպես գործիք օգտագործելով մարդկանց ինտերնետից բերել հեռուստաեթեր ամեն օր, ամբողջ օրվա ընթացքում 24 ժամ։ Մենք ինտերնետի միջոցով գովազդում ենք մեր հաղորդումները, թե ինչ ենք ցույց տալու, թե ինչքան հետաքրքիր է այդ ամենը, եւ փորձում ենք այն մարդիկ, ովքեր որ նույնիսկ հեռուստացույց չունեն, իսկ նրանք այսօր
շատ են, իրենց iPad-ով են կամ իրենց համակարգչով են հետևում ամեն ինչին, ինչ կատարվում է, փորձում ենք համոզել, որ հեռուստացույցը դեռ իր դարը չի ապրել, կոպիտ ասած, և փորձում ենք ապացուցել մեր ամենօրյա հաղորդումներով, հաղորդումների որակը բարձրացնելով, ինչ-որ հետաքրքիր բաներ ստեղծելով, նկարահանելով ամենատարբեր թիրախային խմբերի համար, իսկ այդ տարբեր թիրախային խմբերը սկսած 13 տարեկանից ներկայացված են ինտերնետում միջով 65+, և մեր թիրախային խումբը, մեր գովազները 13-ից 65+ են։ Հնարավոր է, որ YouTube-ում որևէ թողարկում ունենա իսկապես մեծ թվեր և ճանաչված լինի հանրության կողմից, բայց նույն հեռուստատեսային ռեյտինգը ավելի բավական ցածր թվեր ցույց տա։ Այսպիսի իրականությունը քիչ կոնտրաստային, հնարավոր է։ Տեսեք, ես հեռուստա ռեյտինգից այդքան էլ տեղյակ չեմ գործի բնույթով, բայց երբեմն լսում եմ, ասում են, այս հաղորդումը ռեյտինգը ցածր էր, բայց հետո YouTube-ում մենք տեսնում ենք 100,000-ից ավել դիտումներ, այսինքն զարմանալի է այդ կոնտրաստը, տարբերությունը շատ հաճախ է լինում։ Ամենատարբեր ժանրային հաղորդումների դեպքում կարող ենք հանդիպել թե փաստավավերագրական ֆիլմերի դեպքում, որ եթերում միգուցե ցածր ռեյտինգ է ունենում, բայց YouTube-ում շատ են դիտում, թե նույն ժամանցային մեր Հայաստան ջանը կամ Սիրո բանաձևը, եթերում ես ռեյտինգից էլի եմ ասում, տեղակ չեմ, բայց համացանցում դիտում են շատ։ Ժամանակից հետ չմնալը և պահանջված հարթակներում ճանաչելի լինելը այսօրվա հեռուստատեսության համար շատ կարևոր է, որովհետև օր-օրի մրցակցությունը ավելի է թեժանում։ Վերջին շրջանում չափազանց նորաձև դարձած IPTV-ն առաջարկում է հեռուստատեսության նոր ձևաչափ, որը թույլ կտա ունենալ ավելի բազմազան բովանդակությամբ և ավելի որակյալ կադրով եթերացած ինտերակտիվությունը ևս գումարվում է։ Այն հնարավորություն կտա ոչ միայն դիտել ու լսել, այլ նաև մեկնաբանել ու լինել այսպես կոչված հոսքային մեդիայից բառով։ Այս պայմաններում հեռուստատեսությունը պետք է հետաքրքիր լինի ամեն րոպե հեռուստադիտող չկորցնելու համար։ Ես ուզեմ նախ առաջ հասկանալ իսկապես այսօրվա հեռուստատեսության համար նոր տեխնոլոգիաները և նոր հնարավորությունները, որոնք ստեղծում են տարբեր ընկերություններ, կարող են այսպես ռիսկ հանդիսանալ և հեռուստատեսության ճգնաժամը կարող է մոտ լինել։ Ժամանակները փոխվում են և ժամանակների փոփոխությանը զուգընթաց անհրաժեշտ է համաչափ քայլել։ Ժամանակին համընթաց նաև շատ բանի մաց են դառնում հեռուստադիտողները, այսինքն իրենք հասանելիություն ունեն ոչ միայն հայկական հեռուստաեթերին հետևելու, այլև միաժամանակ հետևել ռուսական շուկային, արտասահմանյան շուկային և շատ լավ գիտեն բազմազանությունը հաղորդումների։ Այդ հարցով իհարկե մեր գործը մի փոքր ավելի բարդանում է, պետք է առաջարկել այնպիսի եթերացանց, որը կկլանի ուղղակի հեռուստադիտողներին և նրանք ցանկություն կունենան շատ ու շատ հաղորդումներ նայել հենց մեր եթերով։ Ու հետաքրքիր մի նկատառում ուղղակի կցանկանայի ասել, եթե մեկ տասնամյակ առաջ գուցե հիշում էին բոլորը, թե որ ժամին որ հաղորդումն է եթերով գնում, հիմա տենդենց ենք նկատում, որ սովորաբար չի հիշվում, որ օրն է գնում տվյալ հաղորդումը և որ ժամին, քանի որ գիտեն, որ մի քանի օր անց նույնիսկ իրենք կարողանան իրենց ցանկացած հաղորդումը դիտել, գտնել կայքում պաշտոնական, Facebook-յան էջում եւ այլն, այսինքն ստեղծում ենք այնպիսի պայմաններ, որ առավելագույնս մատչելի եւ հասանելի լինենք մեր հեռուստադիտողների համար։ Այլևս այն այսպես ստանդարտ սպասողական վիճակը, որ գիտենք այս ժամին այս հաղորդումը պետք է նայեն, կարծես թե վերացել է։ Սա կարելի է ասել, որ աշխատում է իօքուտ հեռուստատեսություն երևույթի հեռուստաընկերությանը, իօքուտ է աշխատում, թե հակառակը, սա հենց այն տեղերից է, որտեղ մենք սկսում ենք կամաց-կամաց, այսպես ասած, տանուլ տալ և պետք է փորձենք այսպես ժամանակից հետ չմնալ, որպեսի չպարտվենք։ Կարծում եմ յուրաքանչյուր հեռուստատեսության համար կարևոր է, որ իր արտադրած պրոդուկտը լինի սիրված և սպասված, այսինքն հեռուստադիտողների կողմից։ Գլոբալ իմաստով կապ չունի դա կլինի ավանդական հեռուստացույցի միջոցով, թե հաղորդումը կդիտեն օնլայն տարբերակներով։ Իհարկե մենք դեռ անցումային փուլում ենք, մի տեսակ ավելի շատ կապված ենք հեռուստացույցին, այնուամենայնիվ կարևոր է, որ պրոդուկտը լինի մաքսիմալ տարածված և դիտված։ Ինչի վրա շեշտադրումներ անելով մենք փորձելու ենք այդ հեռուստատեսություն ասվածը, հեռուստացույց ասվածը միևնույնը պրոպագանդել մարդկանց շրջանում։
Լրատվամիջոցների շարքում այնուամենայնիվ հեռուստատեսությունը շարունակում է իր կայուն տեղն ունենալ։ Ես չեմ համաձայնի այն տեսակետի հետ, որ հեռուստատեսությունը զիջում է իր դիրքերը։ Գուցե այո, մեխանիզմներն է փոխվում, գուցե մոտեցումներն է փոխվում, այնուամենայնիվ բոլորիս տանը շարունակում է լինել հեռուստացույցը, ու մենք միևնույնը որևէ հաղորդման կամ գոնե լրատվական թողարկումների ժամանակ ցանկանում ենք միացնել հեռուստացույցը և ծանոթանալ պաշտոնական լրահոսին։ Ես չեմ շտապի կանխագուշակել, որ հեռուստացույցը առաջիկա տարիներին կամ գոնե տասնամյակների ընթացքում դուրս կգա մեր տներից, կարծում եմ, որ այդքան շուտ չի լինի այս փոփոխությունը, այնուամենայնիվ ճիշտ եք նկատում, որ անընդհատ կավելանան նոր հարթակներ, նոր միջոցներ հեռուստատեսային պրոդուկտները հանրության ավելի մատչելի ներկայացնելու համար։ Այս ժամանակ, տասնամյակներ առաջ, երբ հեռուստատեսությունը ասելով մարդիկ խորհրդավոր ինչ-որ կառույց էին պատկերացնում, և այդպիսի ներկերպարը ստեղծվել հեռուստատեսությանը, որ այստեղ հայտնվելը շատ դժվար է, որ այստեղ աշխատող մարդիկ շատ գնահատող հայացքով են բոլորին նայում, որ սա ինչ-որ մի այսպես մոգական աշխարհ է, որտեղ հայտնվելը իսկապես եզակիների ներբախտ վիճակվում։ Այսօր մենք ինչպես ենք փորձում այդ կերպարը ստեղծել։ Հեռուստատեսությունը իսկապես միստիկ կերպար է, այնուամենայնիվ մենք փորձում ենք քայլեր ձեռնարկել, որպեսզի ավելի մատչելի լինենք և հասկանալ լինի, թե ինչ է կատարվում հեռուստատեսության վարակուրից այն կողմ, բեքսթեջում, այսպես ասած։ Եվ դրա համար մենք իսկապես բացել ենք դռները, շատ հաճախ դպրոցականները, ուսանողները, մասնագետները գալիս են մեզ մոտ, տեսնելու թե ինչպես են անցնում մեզ մոտ նկարահանումները, ընդհանրապես ինչ է կատարվում հանրայինի ներսում։ Դա ժամանակի պահանջն է։ Նաև ժամանակի պահանջն է, քանի որ երեխաները արդեն կամ երիտասարդները չեն սահմանափակվում միայն այն քառակուսիով, որը կա իրենց տանը։ Նրանց հետաքրքրում են ներսը, խորքը, այդ իսկ պատճառով մենք էլ մեր կողմից ընդառաջ քայլ ենք անում և տալիս ենք այդ հնարավորությունը։ Այսինքն կարելի ասել, որ սա հեռուստատեսությունը հեռուստատեսության համար այն փոքրիկ հնարքներից մեկն է, նորից բերել, կապել դեպի քեզ հեռուստադիտողին և նաև հեռուստադիտողի նոր սերնդին։ Հանրայինի աշխատակիցները կես լուրջ, կես կատակ ասում են, որ մենք Նորքի բարձունքում ենք, այո, մենք Նորքի բարձունքում ենք, բայց բոլոր կապերը չեն, որ կտրված են, և հնարավորություն ենք տալիս հետաքրքրվողներին գալ, տեսնել, հետաքրքրվել, գուցե հենց այդից հետո էլ որոշում կայացնել իրենց կյանքը կապել հեռուստատեսության հետ։ Երևանն է խոսում։ Երևանն է խոսում։ Պարզ է, որ արդեն 60 տարվա պատմություն ունեցող հայկական հեռուստատեսությունը պետք է հատուկ սենյակներում այս տարիների ընթացքում հավաքված հսկայական արխիվ ունենա։ Ընդ որում այդ նյութերից շատերը այսօր ուրիշ ոչ մի տեղ գտնել չի լինի։ Ընդ որում, եթե այսօր լույս տեսած նյութերը հայտնվելով համացանցում այլևս այնտեղից չեն հանետանում, ապա տասնյակների պատմություն ունեցող արխիվային նյութերը հատուկ պահպանման կարիք ունեն։ Բացի այդ, ժամանակների պահանջին զուգահեռ մասնագետները փնտրում են նոր ճանապարհներ դրանց որակի պահպանման և մարդկանց համար ավելի հարմար կրիչներով այն հասանելի դարձնելու համար։ Մենք որոշեցինք հենց տեղում հասկանալ, ինչ են անում հանրայինի մասնագետները արխիվը ավելի հասանելի դարձնելու համար։ Երբ որ ասում են արխիվ, մարդիկ միշտ պատկերացնում են ինչ-որ փոշոտ, սենց հին տեղ, իրականում դա այդքան էլ այդպես չի, ժամանակակից արխիվները դա տեխնոլոգիապես հագեցած միջավայրեր են, որտեղ հին նյութերը ստանում են նոր կյանք։ Ու դա լինի կրիչները կապ չունեն, լինի հին կրիչը այնպես է պահպանվում ժամանակակից պայմաններում, որ շատ երկար կարող է ապրել ու օգտագործվել։ Բայց քանի որ հեռարձակման պայմանները փոխվել են, ամեն ինչը թվայնացվում է։ Այդ ձեր մեջքի հետևում հենց այդ կրիչներից տարբեր ժամանակաշրջանի օրինակներն են։ Իրականում ստեղ բոլորը չեն ներկայացված, կան ֆիզիկապես ավելի մեծ բաներ, տեսաժապավեններ, վիդեոմագնիտաֆոնի, այն ինչ մենք գիտենք որպես վիդեոմագնիտաֆոն, դրա ավելի հին տեսակի, շատ ավելի խոշոր տեսակի ժապավեններ։ Մենք գրեթե բոլորից ստեղ ներկայացվածից ունենք, գրեթե չէ, բոլորից էլ ունենք։
բայց ամենաշատը մենք ունենք իրականում կինո ժապավենների 35 մմ-ով։ Պլանավորվում է հենց այդպես էլ պահել, այսինքն նկատում նյութը միայն կինո ժապավենի վրա մնա, թե մենք պահպանելով կինո ժապավենը նաև թվայնացած տեսակով այն ունենք։ Մենք իրականացնում ենք թվայնացման աշխատանքներ, բավականին վաղուց ենք իրականացնում, բայց վերջին ժամանակաշրջանում մենք սկսել ենք որակը բարձրացնել թվայնացման։ Ժապավենները ունեն հիվանդություններ, իսկական հիվանդություն, որը քացախային հիվանդություն է կոչվում, որը վարակիչ է, որը կանխելու համար պետք է ստեղծել հատուկ պայմաններ։ Մենք այդ պայմանները հիմա ստեղծում ենք, որ մենք պահպանենք այն հին կրիչները, որ մենք որտեղ իրանցից չի կարելի թափել, իրանցից ազատվել, դա պարտադիր պետք է պահպանել, որտեղ դա բնօրինակն է։ Զայնացումից հետո կարող եմ ասել, որ ֆորմատները փոփոխվում են, նույնիսկ հեռուստատեսության հեռարձակման ֆորմատները փոփոխվում են։ Հիմա օրինակ հանրայինը HD ֆորմատով է հեռարձակվում, իսկ կա նաև 4K, 4K, իսկ կա ստեղծվում է հիմա 8K ֆորմատը, ու դա մշտապես պանջելու է որակի բարելավում, ու թվային ֆորմատներն են, նույնիսկ որոնք թվայնացումից հետո առաջվում, նրանք էլ են հնանում, ու պետք է լինելու նորից թվայնացում կատարել ավելի մեծ, ավելի որակով։ Այսօր հանրայինը ունի արխիվ, որը իսկապես եզակի է, եւ այստեղ կան նյութեր, որը որ ուրիշ ոչ մի տեղ հնարավոր է չգտնել։ Պատմական կադրեր կան եւ այլն եւ այլն։ Կար ժամանակին դուր, որ իսկապես հանրայինը պատրաստվում է հանրայնացնել, ընդ որում այնպես, որ սա հասանելի լինի գրեթե յուրաքանչյուր քաղաքացու։ Այս պլանները դեռևս ուժի մեջ են, թե ոչ։ Այս պլանները ուժի մեջ են, ավելին ասեմ, արդեն իրականացվում են։ Հանրայինի վեբ բաժինը ու պրոդյուսերական բաժինները հիմա իրականացնում են նախագիծ, եւ մենք արդեն սկսել ենք, առաջին նյութը գնացել է վեբով, արդեն հասանելի է հանրայինի կայքում, արդեն կարելի է գտնել արխիվի բաժինը, որտեղ կա արդեն նյութը, ու նյութերը գնալով ավելանալու են։ Կարծիք կա, որ հեռուստատեսային բովանդակություն ստեղծող մասնագետների համար միևնույնն է իրեն ստեղծած հաղորդումը, եթեր կհերարցակվի հեռուստատեսությամբ, թե օնլայն հարթակում։ Բայց իրականում միայն հեռուստատեսությունում աշխատող մարդիկ գիտեն, որ այստեղ հայտնվելը սեր ու նվիրում է, որ ձգվում է մի ամբողջ կյանք։ Հետևաբար այս մարդկանց համար հեռուստատեսային ոլորտը չի կարող փոխարինվել մեկ այլ բանով։ Իսկ այն, ինչ լսել եք, տեսել ու ինչի մասին ուզում եք բարձրաձայնել, կարող եք պատմել նաև մեզ, մենք հասանելի ենք նաև օնլայն տիրույթում, առաջին ալիքի Facebook-յան էջում եւ mektv.am կայքում կարող եք դիտել մեր թողարկումներն ու թողնել ձեր մեկնաբանությունները։ Ձեր կարծիքները եւ առաջարկները կարող եք ուղարկել mastnagitutyun@mektv.am էլեկտրոնային հասցեով։ Իսկ այն, ինչ մինչև վերջ բացահայտված չէ, բացահայտելու ենք եւ աչքի տակ ենք պահելու մենք Այլիտա Չիլինգարյանը եւ Սոնա Աբրահամյանը, դա այն է, ինչ անում են մասնագիտությամբ լրագրողները, դա այն է, ինչ անում ենք մենք։